Բարև ձեզ, ես Քրիստինե Փիրուզյանն եմ և շարունակում եմ ներկայացնել մեր ռեպորտաժների շարքը։ Հանրապետության 14 դպրոցներում փորձնական եղանակով ներդրվել է ազգային երգ ու պար առարկան։ Այս շաբաթ մեր ռեպորտաժը նվիրված է դպրոցներում ազգագրական պար առարկայի դասավանդմանը։ Մեր նկարահանող խումբն այցելել է Նասենի անվան դպրոց և երեխաների հետ մասնակցել դասին։ Դասերն ավարտելուց հետո Երևանի, Կոտայքի, Արմավիրի և Շիրակի մարզերից ուսուցիչները նորից շտապում են դպրոց, բայց ոչ թե սովորեցնելու, այլ սովորելու։ Մեկ ամիս օրական 4 ժամ նրանք վերապատրաստվում են ծանոթանում նոր ներդրված առարկայի ազգային երգու պարի ծրագրին։ Դասի տեսական հատվածից հետո անցնում են գործնականին, Կարինավանդական երգի պարի խմբի ղեկավար Գագիկ Կինոսյանը ներկայացնում է Կարնո Քոչարին։ Ծրագրով նախատեսում է սովորել 8 երկու պար, որոնք էլ ուսուցիչներն իրենց հերթին մեկ ուսումնական տարվա ընթացքում պետք է սովորեցնեն աշակերտներին։ Գագիկ Գինոսյանն ասում է, առարկան կարևոր է ոչ միայն մշակութային առումով, այլև կրթադաստիրակչական հայի հոգեկերտվածքը վերականգնելու համար։ Առաջնային խնդիրն է վերադարձնել հայ մարդուն հայ լինելու հպարտությունը, այդ ցույց տալ իրական արժեքները, որը պիտի ոչ միայն հարստացնի մեր հոգիներ, այլ զորեղացնի, տոկունացնի և դարձնի ռազմավորը նախոցելի մի ազգ, որը պատրաստ է հազարամյակների մարտահրավերներին դիմակայելու։ Գիտական նյութի հիման վրա առարկայի փորձնական ծրագիրը մշակել են Քեմբրիջի համալսարանն ավարտած մասնագետները, համաշխարհային կրթական չափանիշներին համապատասխան։ Ազգային երգու պարը դասավանդվելու է երգեցողություն առարկային զուգահեռ, ոչ թե դրա փոխարեն, բայց երկու առարկայի համար նախատեսվում է մեկ ուսուցիչ, այսպես մի քանի խնդիր է լուծվում։ Սա մի քանի ամիս առաջ։ Երևանի Ֆրիտյոֆ Նանսենի անվան թիվ 150 դպրոցում ազգային երգու պարի դաս է։ Երեխաները սովորում են դեռ փորձնական ծրագրով։ Դպրոցն այն 14 ուսումնական հաստատությունների շարքում է, որտեղ դեռ այս առարկան փորձնական են դասավանդում, բայց այս մի քանի ամիսների արդյունքն արդեն իսկ գոհացնում է նախաձեռնության հեղինակներին։ Շատ լավ ծրագիր է ինքը։ Ես գիտեմ նաև, որ առաջիկայում էլի դպրոցներ պիտի ընդգրկվեն, և այս երգն ու պարը կտարածվի ամբողջ հանրակրթական դպրոցներում։ Ավելին ասեմ, ոչ միայն դպրոցներում, նա գնում է տներ, բակ, թաղամաս, գնում է բարեկամների մոտ, այսօր մեր ուսուցիչներն են պարում և պարում են սիրով, ունեն հատուկ ժամեր, երեքշաբթի և չորեքշաբթի օրերին, իրենց պարի դասընթացի ժամերն է, սիրով գալիս են, պարում են և այդ պարը դարձել է իրենց կենսակերպը։ Մենք առաջիկայում ունենք նպատակ նաև ծնողների համար ստեղծենք պարի խումբ, որպեսզի նրանց էլ ուսուցանենք ազգագրական երգու պարը։ Ստացվել է, կայացել է, ես կարծում եմ, ունենք միջոցառումներ, ինչպես պետական միջոցառումներ, այնպես էլ դպրոցը ինքն ունի միջոցառում, որտեղ մենք 4 դասարանները կցուցադրեն իրենց բեմականացված ազգագրական երգու պարը, այնինչ որ իրենք անցել և ուսումնասիրել են։ Նոր ուսումնական տարում այս դպրոցների թիվը հասնելու է 114-ի, կրթության նախարարության հանրակրթության վարչության պետ Նարինե Հովանիսյանը վստահեցնում է, գաղափարը ազգայինը բերել դպրոց սկզբում անհավանական էր թվում, բայց ազգային երգն ու պարը յուրացրած այս փոքրիկներն ապացուցեցին հակառակը։ Բավականին լավ արձագանքներ ունենք և մանկավարժների կողմից և երեխաների, և ազգային երգ ու պար առարկայի ներդրումը նպատակ ուներ երեխաներին մեկ անգամ ևս իրենց ազգային, մշակութային արմատներին մոտեցնելը։ Բավականին կար ժամանակում լուրջ աշխատանք է կատարվել, երեխաները և երգում էին, և պարում, և տիրապետում տեսական մասին, և հանդուրժողականության, հայրենասիրության, բարեկամության կոչ էին անում իրենց ասակակիցներին։ Ֆրիտյոֆ Նանսենի անվան դպրոցի տնորենն ասում է, իրենք հաճույքով են համաձայնել առարկան դասավանդել իրենց դպրոցում։ Երկու պարի ուսուցիչ են գտել և մի քանի ամիս անց հպարտությամբ արձանագրում է, ծրագիրն իրենց դպրոցում հաջողել է։ Դասերին երեխաներից բացի հաճույքով են մասնակցում նաև ուսուցիչները։ Դաս
Ստեղծագործությունը հագեցած է, խոստովանում են սկսնակ պարողներն ու իրենց պարուսույցները։ Երեխաները շարժումներից բացի սովորում են նաև պարի, պատմությունը, նշանակությունը։ Սկզբում բնականաբար որպես նոր առարկա դժվարություն կար, դժվար էր ընկալվում, իրենց թվում էր թե չէր ստացվի զուտ ֆիզիկական առումը, բայց հետո երբ որ սկսեցին սիրել, արդեն մեծ հաճույքով գալիս են, անգամ իրենց հավաքույտներին, ծնունդներին եւ այլ պարում են, ուրախանում են։ Երեխաները հավատացեք, անկախ նրանից ինչ տարիքի ուզումա լինեն, ինչ բարդության առաջադրանք մենք տալիս ենք, տեսական մասը, այսինքն ինչքան որ բարդ է լինում, մեկ է իրենք հասկանում են ու այդպես ավելի շատ, ավելի լավ են սկսում պարել։ Թեև այս փոքրիկներից շատերի համար փոքրինչ անսովոր է նման պայմաններում դաս սովորել, բայց խոստովանում են, հաճույքով են դասերին մասնակցում։ Ես սիրում եմ պարել։ Իմ սիրած պարերը Թամզարա, Գովընդ։ Գովընդը ինձ դուր է գալիս դանդաղ, որ ինքը դանդաղ է, իսկ Թամզարան ոտքերը։ Շաբաթական գալիս ենք այստեղ մեկ անգամ, սովորում ենք հին հայկական ժողովրդական պարեր։ Ես առաջին անգամ պարը, որ սիրել եմ, եղել այս տարի։ Ծրագրում ընդգրկված դպրոցներից ընտրված ուսուցիչները մեկ ամիս վերապատրաստվել են և հիմա արդեն դասավանդում են։ Հաջորդ տարի պատրաստ կլինեն նաև մեթոդական նյութերը։ Վարպետության դասերին հաճախ են մասնակցում նաև Կարին ազգագրական երկու պարի խմբի անդամները։ Անդրանիկը նրանցից մեկն է, ասում է՝ մեր օրերում դժվար է ազգային արժեքները պահել։ Գաղափարը ոգևորել էր նաև կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանին։ Նա ամիսներ առաջ մայրաքաղաքի դպրոցներից մեկում ոչ միայն մասնակցեց վարպետության դասին, այլ մեծ պատրաստակամությամբ այս փոքրիկ սկսնակ պարողների հետ կիսեց սեփական գիտելիքները։ Նա վստահեցրել է, որ ծրագրում ներգրավվել են ազգային երկու պարի լավագույն մասնագետները։ Թեև ծրագիրը փորձնական է, բայց իր հանրային հետաքրքրությամբ արդեն իսկ աննախադեպ է։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ մենք կարողանանք ինի բերել պիլոտային ծրագրի արդյունքները և մոտ ապագայում այս ուսումնական տարեվերջին մշակել արդեն համապատասխան ձեռնարկներ, տեսաերիզներ, սկավառակներ, ուսուցողական նյութեր և ամեն տարի ընդլայնել դպրոցների ցանցը։ Աննախադեպ է նաև այս փոքրիկների արձագանքը, իսկ թե որքանով է ծրագիրն հաջողել, կարելի է համոզվել պարզապես այցելելով այսպիսի դպրոցներից մեկը և հետևել 5-րդ դասարանում սովորող փոքրիկների բաց դասին։ Իսկ ուսումնական տարվա վերջում փորձնական ծրագրում ընդգրկված դպրոցները հաշվետու համեր կտան։